Ես մատարեբելի, հրաց բորջոմիս արկենիկ զագավի դա, աթաս հրված 86-ն ձելիշի սուր դադիոտա, դադիոտա երջիկի էր զուրջ հորի, չխարի մատարեբելից կեղո բորջոմիս, դալի են սա սարգեպոլու մատարեբելի, զավտա գադակվանիսապս, մե մագիս խշիրի մգզավորի վիկավի, ովել շաբատ կիրաս մագի դավդիկոտ, դալի են իապիցի խո, խալխի մետի ետևա, ուպրո մոխերխեպուլի եմ գզավրովա, դա հարվիցի այի երդի ծելի ուկը գավիդա, հատ շեցխիտ ես ամգմատարելիս գամոշվելա, այի ազզրդի արավար, իս գուլիցու� Հեսրով էպիդեմիս գամով արուշվեմ դա։ Թու էպիդեմի ամիզեզի ավտոբուշի, սավտոմելու տրասպորչի ուպրոմ էտի սիմչի դրովի է դա ուպրոսաշիշի է իկես կլապերին։ Ակ ուպրոտ հավիսուպալի սիվցի է արիս, արիս միզեզի Ամբովց հոմ մոտի դավցերոց հատոմարդադիս հաղացան։ Թել սոպելց ունդարոմ աղդգես ամմատարեպլիս սիարուլի սպիրիս բորջոմիս մատարեպլիս, էրտադերթի սամգզավրով մատարեպելի եգիկոտ, դարջենի եգիկոտ է եգեց հաղարդադիս։ �